Ողջույն տղաներ եւ աղջիկներ։ Այսօրվա հոլովակը մի փոքր տարբերվում է։ Այն երաժշտական է։ Մենք, ես, Մարկը եւ Հայկը միասին բաժակների մեջ լցրել ենք ջուր, այնուհետեւ ստացել ենք նոտաներ։ Հիմա լսեք։ Դո Ես կփորձեմ նվագել։ Այստեղ եմ հրավիրում Մարկին եւ Հայկին։ Ինձ են միացել Մարկը եւ Հայկը։ Մարկ, ինչ ես նվագելու։ Ես այսօր կկատարեմ Բինգյոլ ժողովրդական երգը։ Շատ լավ։ Կեցես։ Կեցես հրաշալի էր։ Հիմա Հայկն է փորձում։ Ես այսօր կկատարեմ Հովիվ Նավեն առարող նվագը։ Շատ լավ։ Կեցեք։ Կեցեք։ Դե ի՞նչ, այսօր այսքանը։ Չենք փորանում բաժանորդագրվել image-ին, որ տեսնենք հետագայում ինչեր են սպասվում մեզ։ Չենք փորանում նաև սեղմել զանգակի կոճակը։ Ձեզ հետ Աղասին է։ Ցտեսություն, մինչ նոր հանդիպում։